Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենը հասկացրել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուին, որ չափազանց ներգրավված է հակամարտության կարգավորման գործում։ Պետքարտուղարության փոխանցմամբ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակում ճեպազրույցի ժամանակ բարձրաստիճան պաշտոնյաներից մեկն անդրադարձել է Հարավային Կովկասին և հայտարարել, թե պատերազմից հետո այս գարնանը ԱՄՆ-ն փորձել է օգտակար լինել տարածաշրջանում խաղաղության և հաշտության խոսակցության աջակցելուն։ Մենք մասնակցել ենք փոխանակմանը, մեր միջնորդությամբ փոխանակվել են ականապատ տարածքների որոշ քարտեզներ, որոնք հայերը հանձնել են վիճելի տարածքներում գտնվող ադրբեջանցիներին, որոշ ձերբակալվածների ազատ արձակման համար, նշել է ներկայացուցիչը։ Նա նշել է նաև, որ Բլինքենը հասկացրել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուին, որ առաջարկներ է անելու Հայաստանին և Ադրբեջանին։ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները Նյու Յորքում կհանդիպեն Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ 10-ին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Ներկայում համանախագահների եռյակը նախատեսում է հանդիպել Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում։ Հանդիպումները կլինեն միմյանց և Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ Եթե դա տեղի ունենա, ապա դա լավ նշան կլինի, որ երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը գործնական տեսք է ստացել։ Մենք շարունակում ենք դիտարկել Մինսկի խումբը որպես խաղաղար գործընթացի ճանապարհին առաջ տանելու կարևոր գործիք, նշել է փոխնախարարը և ընդգծել, թե Մինսկի խմբում աշխատանքը պարապուրտի չի մատնված, շփումները շարունակվում են։ Հայաստանը երբեք չի նախաձեռնել հարցակում որևէ երկրի վրա և չի ծրագրում նման բան։ Միացյալ Նահանգներում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Լիլիթ Մակունցն այդ մասին ասել է Էլ Արաբիային տված հարցազրույցում։ Դեսպանի խոսքով Հայաստանը պատերազմից հետո վերականգնման փուլում է, ինչպես մտավոր, այնպես էլ տնտեսապես, իսկ հակամարտության կարգավորման լավագույն ճանապարհը ԵՀԿ Մինսկի խումբն է։ Լիլիթ Մակունցը խոսել է նաև ռազմագերիների մասին և նշել. 1994 թվականին, երբ մենք հաղթեցինք, հետ վերադարձրինք բոլոր ռազմագերիներին, տարօրինակ է, որ Ադրբեջանը շարունակում է պահել հայ ռազմագերիներին։ Իրանը մտահոգություն է հայտնել Հայաստանին կապող ենթակառուցվածքների օգտագործման շուրջ ծագած խնդիրների մասին։ Հայաստանում Իրանի դեսպան Աբբաս Բադախշան Զոհուրին այդ մասին ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ հանդիպմանը։ Գրիգորյանը ընդգծել է, որ Հայաստանը գիտակցում է այս հարցի զգայուն լինելը իրանցի գործընկերների համար և նույնպես կարևորում է հարցի արագ լուծումը։ Անդրադառնալով Հնդկաստանից Սև Ծով բեռնափոխադրումների հարցին, երկու տեղ շեշտվել է Իրանի Զաբահար նավահանգստի կարևորությունը, ինչպես նաև արձանագրվել է, որ Հայաստանը այդ ճանապարհին կարևոր օղակ է։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի փոխնախագահի ընտրությունը կրկին ձախողվել է։ Ընդդիմադիր Հայաստան Դաշինքից 4-րդ անգամ առաջադրված Արթուր Ղազինյանը լքել է նիստերի դահլիճը իշխող ուժին մեղադրելով շանտաժի մեջ։ Սրահը լքել են նաև Գեգամ Նազարյանն ու Պատիվունեմ խմբակցությունից Տիգրան Աբրահամյանը։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավորները նկատել են, թե կողմ չեն քվյարկելու ընդդիմության թեկնածուի օգտին, եթե այդ թեկնածուն կրկին Արթուր Ղազինյանը լինի։ Եթե իրենք եկել են այստեղ Ռոբերտ Քոչարյանի ցանկություններն արտահայտել, մենք պարտավորվում բաց չենք, ասել է հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Զինվորի տուն վերականգնողական կենտրոնի մի խումբ անդամալույց զինվորները կուղարկվեն Երուսաղեմ։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը դեռ օգոստոսին նամակ էր գրել Երուսաղեմի հայոց պատրիարքարանին, որ աջակցեն 40-օրյա պատերազմից հետո անդամալույց դարձած զինվորականներին հոգեբանական աջակցություն ցույց տալու առումով։ Պատրիարքն ուղարկել է իր ներկայացուցչին, այժմ բժշկական համալսարանի ներկայացուցիչների հետ մանրամասներ են քննարկվում։ Հայաստանի և Ռուսաստանի գերտերությունների միջև տարբեր մակարդակներով ընթանում են քննարկումներ ռուսական խաղաղապահների մանդատի վերջինների առաքելության, ինչպես նաև Արցախում մեր հայրենակիցների անվտանգության երաշխավորման համար գործողությունների շրջանակի վերաբերյալ։ Հայաստանի կառավարությունից ազատության հարցմանի պատասխան նշել են, թե ռուս խաղաղապահների ներկայությունը շատ կարևոր դեր է խաղում Արցախի ժողովրդի անվտանգության և կյանքի իրավունքի ապահովման գործում, ինչի մասին հստակ ասվում է Հայաստանի կառավարության 2021-26 թվականների ծրագրում։ ՀԱՊԿ-ը Հայաստանում անցկացնելու է Որոդ 2021 վարժանքները, որոնց կմասնակցեն թմրանյութերի անօրինական շրջանառության հակազդման հարցերով զբաղվող հատուկ ծառայությունները, դրանց ստորաբաժանումները, իրավապահներ։ Սեպտեմբերի 24-ից 28-ը կայանալիք վարժանքների առաջին փուլում հատուկ նշանակության ջոկատներն ու Հայաստանի զինված ուժերը առաջադրանքներ են կատարելու Լեռնային Բարդ տեղանքում։ Անցկացվելու են նաև հրամանատարաշտաբային վարժանքներ հատուկ գործողության մշակման ու իրականացման նպատակով։
Արցախում ռուսական խաղաղապահ զորախմբի զինծառայողների ուղեկցությամբ Հայաստանից եկած մոտ 100 ուխտավորներ այցելել են Ամարասի վանք։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ Մարտունու շրջանի սահմանագծի մոտ գտնվող սրբավայր են այցելում ուխտավորներ ինչպես Արցախից, այնպես էլ Հայաստանից եւ այլ երկրներից, իսկ խաղաղապահներն ապահովում են ուխտավորների անվտանգությունը։ Միացյալ Նահանգները փակել է անվերջ պատերազմների դարաշրջանը եւ այժմ անխոնջ դիվանագիտության նոր դարաշրջան է բացում։ Նախագահ Ջո Բայդենը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 76-րդ նստաշրջանին հայտարարել է, թե ԱՄՆ-ն պատրաստ է աշխատել ցանկացած երկրի հետ մարտահրավերների խաղաղ կարգավորման համար։ Սպիտակ տան ղեկավարն ընդգծել է, թե Միացյալ Նահանգները միայն ծայրահեղ դեպքում պետք է ռազմական ուժ կիրառի եւ ոչ թե աշխարհում ցանկացած խնդրին արձագանքի ռազմական ուժով։ Ֆինլանդիայի մայրաքաղաք Հելսինկիում այսօր կայացել է ԱՄՆ զինված ուժերի շտաբերի ղեկավարների միացյալ կոմիտեի ղեկավար Մարկ Միլիի եւ Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Վալերի Գերասիմովի հանդիպումը։ Ամերիկյան կողմը հրաժարվել է մանրամասներ հաղորդել կայացած բանակցությունների մասին, նշելով միայն, որ դրանց ընթացքում բարձրաստիճան զինվորականները քննարկել են հնարավոր բախման ռիսկի նվազեցումն ու կոնֆլիկտների լուծման ուղիները։ Ղրիմի հարցում Անկարայի արտահայտած տեսակետի հետ Ռուսաստանը կտրականապես համաձայն չէ, սակայն շարունակելու են աշխատել թուրքական կողմի հետ։ Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովն արձագանքել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի ՄԱԿ-ի ամբիոնից հնչեցրած հայտարարությանը, որով նա ճանաչել էր Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Մենք ցավում ենք, որ այդ հայտարարությունները հիմա են հնչում, երբ նախապատրաստվում է Թուրքիայի նախագահի այցը Ռուսաստանի Դաշնություն։ Մենք կգերադասենք երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման եւ երկու երկրների միջև առկա տարածաշրջանային շատ թեժ խնդիրների լուծման վրա կենտրոնանալը, ասել է Պեսկովը։ Թուրքիան Ռուսաստանի եւ Ադրբեջանի հետ նոր գազային պայմանագիր է քննարկում, այդ մասին ասել է Թուրքիայի էներգետիկայի փոխնախարար Ալփարսլան Բայրակթարը։ Նրա խոսքով գազի սպառումն աճում է, բարձր գները ազդում են էներգառեսուրսների մատակարարումների վրա։ Բայրակթարը նշել է, թե բանակցությունները լավ են ընթանում։ Այսօր առավոտյան Կիևի մերձակայքում անհայտ անձին գնդակոծել են Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու առաջին օգնական Սերգեյ Շեֆիրի ավտոմեքենան։ Ուկրաինայի ազգային ոստիկանությունը տեղեկացնում է, որ մեքենայի ուղությամբ ընդհանուր առմամբ 10 կրակոց է արձակվել, հրազենային վիրավորում է ստացել Պաշտոնիայի վարորդը։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմում Զելենսկու օգնականի դեմ իրականացված գործողությունը կապում են երկրի ղեկավարի եւ ազդեցիկ գործարարների միջև վերջին շրջանում ծագած տարաձայնությունների հետ։ Նոր վարչատարածքային բաժանումը թույլ կտա իշխանության ապակենտրոնացում ապահովել։ Ազգային ժողովում ընթացող լսումներում այդ մասին հայտարարել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը։ Մենք կանգնած ենք բազմաթիվ մարտահրավերների առջև և հենց այդ պատճառով են առաջարկվել վարչատարածքային նոր փոփոխությունները։ Մեր համայնքները պետք է բալանսավորված կառուցվածք ունենան, ասել է Տերտերյանը։ Հայաստանում կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային իրավիճակը լարված է։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ Ռոմելա Աբովյանը նշել է, թե վերջին 14 օրվա տվյալների վերլուծությունը ցույց է տալիս, որ նոր դեպքերի թվի 18% աճ է գրանցվել։ Իրավիճակն այնպիսին է, որ եթե մենք չձեռնարկենք միջոցառումներ, ապա առաջիկա 7 օրերի ընթացքում կգրանցվեն մոտավորապես 5900-ից ավելի նոր դեպքեր։ Այս վարակվածների մոտ 30% կհոսպիտալացվի, ասել է Ռոմելա Աբովյանը։